Ամենամյա արձակուրդից մինչև աշխատող երեխաների տարիքային շեմ, աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ կլինեն։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը նախագիծը հանրային քննարկման ներկայացնելուց հետո ամփոփում է կառավարություն ներկայացնելու համար։ Գործող կարգավորումների համաձայն որոշակի ոլորտներում, ճիշտ է, սահմանափակ, բայց որոշակի ոլորտներում կարող են աշխատել նաև մինչև 14 տարեկան անձին։ Նախագծով առաջարկվում է, որ տարիքային շեմը ամեն դեպքում սահմանել 14-ից, ինչու որովհետև սա նաև ուղիղ մեր գործող կարգավորումը հակասում է Եվրոպական սոցիալական խարտիային այն առումով, որ ամեն դեպքում աշխատանքային տարիքը չի կարող այդքան վաղ նախատեսվել։ Ազգային ժողովի աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հերիկ Նաստիգրանյանը նշում է, աշխատանքային օրենսգրքում փոփոխությունների նպատակն է գործող կարգավորումների պարզեցումը, որ լինի միասնական մոտեցում։ Նաև մենք ունենք որոշակի ենթաօրենսդրական կարգավորումներ, որոնք սահմանում են այն աշխատատեսակների ցանկը, որտեղ արգելվում է ընդհանրապես անչափահասների ներգրավումը։ Այս փոփոխությամբ օրենսդրական փոփոխությամբ ուղղակի ամրագրվում է հստակ տարիքային շեմը։ Օրենսդրությունը միանշանակ արգելում է, օրինակ, ծխախոտի, ալկոհոլի վաճառքում ներգրավել անչափահասներին։ Սա նաև առաջացնում է վարչական պատասխանատվություն, եթե գործնականում կհայտնաբերվեն նման դեպքեր։ Առողջապահական և աշխատանքի տեսչական մարմինն է վերահսկելու, երեխաները արգելված աշխատանքով զբաղվում են, թե ոչ։ Առաջարկվող փոփոխություններով նախատեսվում է, որ օրինակ 14-ից 15 տարեկան երեխաները կարող են աշխատել օրական ոչ ավել քան 2 ժամ, այսինքն շաբաթական ոչ ավել քան 10 ժամ, պարտադիր կրթության համար սահմանված ժամերից դուրս։ Կարգավորումներ կլինեն նաև ամենամյա արձակուրդի տրամադրման կարգում։ Եթե ամենամյա արձակուրդը տեղափոխվում է, իսկ դրա տեղափոխման հնարավորությունը օրենսգրքով նախատեսված է մինչև 18 ամիս, դրանից հետո ամեն դեպքում գործատուն տրամադրի այդ արձակուրդը։ Հակառակ պարագայում նախատեսում են տուժել գործատուի համար, որը կարելի ասել հենց զսպող մեխանիզմ կլինի, որպեսզի այդ տրամադրվի ամբողջությամբ։ Աշխատող արձակուրդի դիմում գրել է, թե ոչ, գործատուն իրավունք ունի իր հրամանով ամենամյա արձակուրդ տրամադրել նրան խուսափելով տույժերից։ Իրականության մեջ կան դեպքեր, երբ որ 4-5 տարով մարդիկ իրենց ամենամյա արձակուրդի չեն օգտվում, և դրա մասով սանկցիա որպես այդպիսի նախատեսված չէ։ Հիմա ասում ենք հետևյալը. կամ պետք է տակ, կամ պետք է տուժ կիրառի։ Տույժի ամսական չափը պետք է լինի ոչ ավել, քան նախատեսվող աշխատավարձի չափն է։ Մի շարք այլ փոփոխություններին զուգահեռ, եթե գործող կարգավորումներով կրծքով կերակրող մայրը կարող է 3 ժամը 1 ունենալ կես ժամը ընդմիջում երեխային կրծքով կերակրելու համար, հիմա առաջարկվում է աշխատողի ցանկությամբ այդ հավելյալ դրամադրող ընդմիջումները միավորել օրվա համար նախատեսված ընդմիջմանը։ Նարեվ Ոսկանյան, Ժիրայր Հաբեթյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։